Հայաստանի եւ Ֆրանսիայի հավաքականները կհանդիպեն 5-րդ անգամ։ Սա ընկերական խաղ է, որտեղ մեր ընտրանու հիմնական խնդիրն է վերգտնել լավագույն խաղն ու թերությունները շտկել մունդիալ 2018-ի ընտրական մրցաշարից առաջ։ Հայաստանի հավաքականը նիսում է իր օպտիմալ կազմով, պատրաստ են բոլորը բացի պաշտպան Հրայր Մկոյանից։ Ֆրանսիայի հավաքականը խաղացողների ընտրության մեծ հնարավորություն ունի եւ կադրային կորուստների մասին կարելի է խոսել միայն մեծ վերապահումներով։ Այնուամենայնիվ ֆրանսիացիներին վնասվածքի պատճառով չի օգնի թիմի ընդգծված առաջատարներից մեկը՝ Պոլ Պոգբան։ Ֆրանսիայի հետ խաղը հատկապես կարևոր է պաշտպան Գայել Անդոնյանի համար, նա ծնվել, մեծացել, ֆուտբոլում առաջին քայլերն արել ու այժմ էլ խաղում է Ֆրանսիայում, Մարսելի Օլիմպիկի կազմում։ Գիտեմ, որ խաղի ընթացքում հատուկ ուշադրություն է լինելու իմ նկատմամբ, ընտանիքիս անդամները նույնպես կլինեն մարզադաշտում։ Խաղը մնում է խաղ, շատ կարևոր, մրցելու ենք գերազանց հակառակորդի հետ։ Զգացմունքներս կզսպեմ ու կփորձեմ խաղալ լավագույն կերպով։ Վերջին երկու հանդիպումներում Ֆրանսիան հաղթել է Պորտուգալիային և Սերբիային։ Այդ խաղերը դիտելու հետևությունները արել Հայաստանի հավաքականի գլխավոր մարզչի ժամանակավոր պաշտոնակատար Սարգիս Հովսեփյանը։ Արագ ֆուտբոլ են խաղում եւ այդպեսի հավաքականների դեմ ինձ թվում է, եթե կարգապահ ֆուտբոլ չխաղանք, իհարկե այդպեսի հավաքականները կպատժեն մեզ։ Դրա համար նաեւ տղաներին եմ ասել, որ 90 րոպե պետք է կարգապահությունը պահել եւ մաքսիմալ նվիրված լինել իրենց աշխատանքին։ Ֆրանսիան Եվրոպայի ու աշխարհի ամենաուժեղ հավաքականներից մեկն է, ու թեև խաղն ընկերական է, բայց կարևոր, քանի որ այն կտա շատ հարցերի պատասխան կարտացոլի հայկական ֆուտբոլի այսօրվա պատկերը։ Գրիգոր Ավետիսյան, ժամը լրատվական։